մենք չենք եկել ձեզ ասելու բաներ, որոնք դուք մեզանից ավելի լավ գիտեք։ Մենք եկել ենք խնդրելու ձեզ, որ այս պահին շատ կարևոր է, որ առավել քան ինենք կարգավորենք։ Որոնք էլ ընտանիքներից եք եկել, որոնք էլ մի մաս ամուսնացած է, երեխաներ ունեք այնտեղ թողած, որովհետև այնտեղ թիկունքում ունեք ձեզ սպասողներ, ուրեմն պիտի ամեն ինչ անեք, որ ձեզ սպասողներին գնաք նորից հասնեք։ Ու այդ հասնելու համար պետք է մենք առավել քան կազմակերպված, առավել քան հավատքով զինված, մենք ամեն ժամ հավատք ենք անում եւ նաեւ մեր ուղղակի ներկայությամբ ձեր ողքին ենք։ Այս պահին, վաղը, մյուս օրը, ինչքան ժամանակ որ դուք եստեղ եք։ Եթե անգամ մեր կյանքը պիտի դնենք հայրենիքի զոհաբերության սեղանին, պիտի դնենք, ես պատրաստ եմ, բայց եթե մենք հնարավորություն ունենք մարդուչերում մեր ընտանիքներ հաստատենք, ես պատրաստ պիտի լինենք այդ անելու։ Չընկճվեք, եթե չընկճվեք, իմանաք, որ այդ զենքից բացի կարևոր մի զենք կա, հոգևոր զենք, եւ դա Աստված ու աղոթքը, այն ժամանակ դուք անպարտելի եք լինելու։ Օրդնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս ամեն, Պաղպանիչ եւ Ավադացիալների Հույս Քրիստոս Աստված մեր, պահիր, պաղպանիր եւ պորտիր, այստեղ ներկա եւ բոլոր այս տարածքում ներկա քո բոլոր կամավորականների, զինվորների, քո սուրբ եւ պատվական խաչի մեր ողջության մեջ, նրանց կրկի ազատիր ամեն տեսակի վտանգներից եւ փորձանքներից, եւ շնորհին ներկաներին բոլորին կատարյալ առողջություն, թե հոգու, թե մարմնի եւ թե նվթի, եւ իրենց տուր քո օրկությունը, քո խաչիդ պահպանությունը, որպեսզի կարողանան քո իմաստությամբ ճիշտ կողմնորոշվել եւ գնալ հաղթանակ քո սուրբ խաչիդ ներկայության մեջ։ Օրդնիր Տեր ներկաներին, իրենց ընտանիքներին, եւ պահիր, պահպանիր իրենց ամեն վարկյան, ամեն րոպե, եւ քեզ փառք, օրը, որդուն եւ սուրբ հոգուն այժմ եւ միշտ եւ ավելի ծառայելից։ Ամեն։ Տեր օրդնի պահի պահպանիցս։ Ամեն։ Աստված ձեզ լավ ծառայի։